Օրհնեալ Տէր մեր Յիսուս Քրիստոս, ամէն։ Հայր մեր, որ յերկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցէ արքայութիւն քո, եղիցին կամք քո, որպէս յերկինս եւ յերկրի։ Զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպէս եւ մենք թողունք մերոց պարտապանաց, եւ մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէ, զի քո է արքայութիւն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս, ամէն։ Տէր ողորմեա, Տէր ողորմեա, Տէր ողորմեա։ Քրիստոս, Որդի Աստուծոյ, անոխակալ եւ բարեգութ, գթա քո արարչական սիրովդ ի հոգիս հանգուցեալ ծառայից եւ աղբնոց քոց, եւս առաւել յիշեա, Տէր, զհոգիսն արանց եւ կանանց, որ նահատակուեցան եւ զոհուեցան յանուն ազգիս հայոց եւ արցախեան ազատագրական պայքարին։ Յիշէ յաւուր մեծի գալստեան արքայութեան քո, առ արժանի ողորմութեան, քաւութեան եւ թողութեան մեղաց, դասաւորեալ պայծառացոն սրբուց քո աջակողման դասուն, զի դու ես Տէր եւ Արարիչ ամենեցուն, դատաւոր կենդանեաց եւ մեռելոց, եւ քեզ վայել է փառք, իշխանութիւն եւ պատիւ, այժմ եւ միշտ, յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։ Յիշատակն արդարոց օրհնութեամբ եղիցի։ Ամէն։ Սիրելի ներկաներ, մենք այսօր յիշատակում ենք մեր զոհված տղաների յիշատակը, ովքեր որ ամենաթանկն են նուիրել հայրենիքին, իրենց կեանքը։ Կապ չունի շաբաթուայ որ օրն է կամ ամսուայ որ օրն է։ Մենք ամէն օր պիտի յիշատակենք իրենց։ Թեև ոմանք ասում են 27-ը լաւ օր չի, ճիշտ օր չի։ Դա թող մնա այն մարդկանց համար, ովքեր որ որոշել են, բայց մենք պարտավոր ենք ամէն օր, ամէն ժամ, ամէն շաբաթ, ամէն ամիս յիշատակել մեր տղաներին։ Այն տղաներին, նորից եմ կրկնում, որոնք իրենց ամենաթանկն են նուիրել հայրենիքին եւ նահատակվել են յանուն ազգիս հայոց։ Փառք մեր տղաներին, փառք նրանց, ովքեր որ հիմա միացել են երկնային զորքին։